Նախիջևանիկի դպրոցը խորհրդային տարիներից ամենամեծն է այս զորակում։ Մանկավարժության 40 տարվա սահմանը հատած Արգենտինա Մկրտչյանը հիշում է, կար ժամանակ, երբ կրթօջախը 100-ավոր աշակերտներ ուներ, ավելացնում է, քանակի հետ ապահովված էր նաև որակը։ Տարի է եղել 7 մաթեմատիկայի ֆակուլտետ ընդունվալը բարձրագույն կուրսյան, շատերն են եսա, ու բարձրագույն կուրսյան գնացել են այն աշակերտները, որոնք ունեցել են 4 և 5 գնահատականներ, ոչ 3։ Ուսման որակը Նախիջևանիկում չեն կապում շենքային պայմանների հետ, բայց երբ խոսքը սահմանափակ հնարավորությունների մասին է, շենքային պայմանները կարծես սկսում են տեղի տալ։ Այնուամենայնիվ դա չի խանգարում, որ աշակերտուհի Ռիման Ղազարյանն օրինակ աշխարհագրությունից հաջողություններ ունենա, մասնակցի հանրապետական ու հայաստանյան օլիմպիադաներին, անգամ նվեր ստանա հանրապետության նախագահից։ Շատ եմ սիրում և շատ եմ տրամադրում, շատ եմ աշխատում, մեծ ջանքեր եմ գործադրում և ցանկանում եմ ավելի առաջ գնալ, որպեսզի իմ գյուղը, իմ դպրոցը Արցախի Հանրապետությունում մեծ անուն հռչակ ունենա։ Արցախյան պատերազմի օրերին հակառակորդը թիրախավորել է Նախիջևանիկի միջնակարգ դպրոցը։ Հրետակոծության հետևանքով կիսավեր վիճակում է դպրոցի երկու մասնաշենքը։ Բարեբախտաբար մարդկային զոհեր չեն եղել այստեղ, կորուստները միայն նյութական են, որոնք այսօր էլ տեսանելի են։ Հետո արդեն անհնար էր դպրոցում այստեղ դասերը շարունակվել, գույքի որոշ մասով նստարանները տեղափոխեցինք ներքև, գյուղապետարանը հիմա որ կա է, վարված չենք կանտեղ։ Ընտեղ մի մասը ընտեղ մի բան սակումբում էլի շարունակեցինք դասերը մինչև մայիսի 7։ Մանկավարժական կոլեկտիվն ամեն օր այստեղ բացատրական աշխատանքներ իրականացնելու խնդիր ունի։ Երեխաների մուտքը կիսավեր մասնաշենքեր խստի վարգելվում է, բայց ինչպես ասում են, գործ ունեն երեխաների հետ, ուրեմն պահանջվում է կրկնակի ուշադրություն խուսափելու դժբախտ պատահարներից։ Շենքի ներսում երեխաների չգտնվել տակախված է մեզանից, ուսուցիչներից, աշխատում ենք նրանց չթողնել գտնվեն շենքում։ Այս մասնաշենքը համարյա թե նույն վիճակում է գտնվում, բայց կիսով չափ վերևի մասը փակած է, ներքևի մասում մենք ունենք նաև, այսպես ասած, պահեստներ, հիմնականում մի քիչ ամուրայինի ի տարբերություն այս մեկի։ Միջնակարգի զինղեկ նահազանգում է, արկա իրավիճակը գործում է ի վնաս դպրոցական շենքի սեսմակայունության։ Նրա խոսքով կիսավեր մասնաշենքերում տանիքը բացակայում է, իսկ անձրևաջրերը մեծ վնաս են շենքի հիմքերին։ Վնասում է սեսմակայունությանը այնքանով, որ նրա թուլացած պատերը, եթե կապ ունի իր իսկ մասնաշենքի հետ, եթե ոչ կողքի մասնաշենքերին, 100%-անոց վտանգ ներկայացնում ինքը իրենից, հաշվի առնելով նաև այն փաստը, որ ամեն 2-3 տարին մեկ մի հատ սալ, այսպես ասած, պանիլ վերևից ընկնում է ներքև։ Հակառակ շենքային խնդիրներին Նախիջևանիկ և Վարդազոր գյուղերում ժողովրդագրական ցուցանիշներն աճում են։ Այսօր երկու համայնքներում 86 աշակերտ ունեն և մինչև 50 նախադպրոցական տարիքի երեխա։ Մանկավարժներն ասում են, եթե հաջորդ ուսումնականում բացվի նախապատրաստական խումբ, կանգնելու են շենքային խնդիրների առաջ։ Կոմպլեկտով են սովորում, դե աշակերտների թիվը չի բավարարում, այդ նպատակով էլ կոմպլեկտով են սովորում, բայց հաջորդ տարի արդեն այդ պահանջը զգացվելու է։ Վերջին տարիներին Նախիջևանիկի միջնակարգում զգացել են շինարարի ձեռքի հզորությունը։ Պետական միջոցներով այստեղ կառուցվել է մարզադահլիճ, որի կարիքը դպրոցում խիզգում էին։ Նարեկ Սահակյան, Մերուժան Մարտիրոսյան, օր։